Արգելվում է գործադուլ հայտարարել ոստիկանությունում զինված ուժերում, դրան հավասարեցված այլ ծառայություններում, պահպանության ծառայություններում, ինչպես նաև կենտրոնացված էլեկտրամատակարարման, ջրամատակարարման, գազամատակարարման կազմակերպություններում, անհետաձգելի բժշկական օգնության ծառայություններում։ Նման կազմակերպությունների և ծառայությունների աշխատողների առաջադրած պահանջները քննարկվում են Սոցիալական գործընկերության հանրապետական մակարդակում, համապատասխան արհեստակցական կազմակերպության և գործատուի մասնակցությամբ։ Տարերային աղետի գոտիներում, ինչպես նաև այն տարածաշրջաններում, որտեղ սահմանված կարգով հայտարարված է ռազմական դրություն, արտակարգ իրավիճակ, արգելվում են գործադուլները մինչև տարերային աղետի հետևանքների վերացումը կամ ռազմական դրության արտակարգ իրավիճակի սահմանված կարգով վերացումը։